ձեր թույլտվությամբ, քանի որ ես խոսեցի, որ 15 տարի ես եղել եմ Եվրոպայի խորհրդում որպես հանձնաժողովի նախագահ, որպես քաղաքական հանձնաժողովի փոխնախագահ եւ համանախագահ Հայաստան ԵՄ-ը, ես հիշում եմ մարտի 1-ից հետո, երբ ես մտնում էի Ստրասբուրգ, ասես դոշիցս բռնում էին, թափ էին տալի, ասում են, «Էս ինչ է արել ձեր իշխանությունը խաղաղ ցուցարարների հանդեպ, Չերյոմ Ուխայեք իր արել»։ Բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանում հավատարմագրված դեսպանությունները, միջազգային կառույցները, նույն Եվրոպայի խորհուրդը, դիմում եմ Դունյա Միատովիչին, Տիկին Միատովիչ, այն ժամանակ դուք ՀՀԿ մամուլի հանձնակատարն էիք եւ 3 վարկյանը 1 հաղորդագրություն էիք ծրտում այն մասին, որ մարտի 1-ին խաղաղ ցուցարարների հանդեպ ուժ բռնություն եւ հատուկ միջոցակ իր արվել։ Ինչ է արվել, սիրելի հայրենակիցներ, հունիսի 12-ին, հունիսի 12-ին, եթե այն ժամանակ Չերյոմ Ուխայեք իր արվել, իսկ հիմա հունիսի 12-ին խաղաղ ցուցարարների, որոնց մեջ երեխան էր, կանայք մանկասալյակներով կիրառվելա Զարիա 3 ժամկետն անց հատուկ միջոց, ես չեմ զլացել եւ հանել եմ Զարիա 3-ի ինստրուկցիան։ Հիմա ես ձեր համար կկարդամ, թե Զարիա 3-ը որ դեպքում է թույլատրելի կիրառել, եւ այսպես Զարիա 3 լուսաձայնային նռնակը ապահովում է զինված հանցագործի հոգեկամային կայունությունը, ժամանակավոր ճնշել ձայնային եւ լուսային ազդեցությամբ։ Այսինքն Զարիա 3-ի ինստրուկցիայում գրված է, որ Զարիա 3-ը, որը գցել են խաղաղ ցուցարարների վրա, գցել են առանց նախազգուշացման, իսկ ինստրուկցիայում գրված է, որ հատուկ միջոց կիրառելուց առաջ քաղաքացիներին ոստիկանությունը պիտի տեղեկացնի, որ հետ քաշվեք, այլապես տալիս ենք այսքան րոպե ժամանակ հետ գնալու կամ ծրվելու, այլապես մենք կիրառում ենք հատուկ միջոց։ Ես ուսումնասիրել եմ, ես այդ օրերին, այդ ժամերին, այդ րոպեներին եղել եմ Բաղրամյան, Դեմիրճան, Խաչմերուկում, հատուկ միջոցները կիրառվելա իմ ներկայությամբ, եւ ես չեմ հիշում որևէ զգուշացում եւ հայտարարություն, որ ոստիկանությունը զգուշացնի, որ հատուկ միջոց են կիրառում, ծրվեք, դա մեկ։ Հիմա դիմում եմ Հայաստանում ԱՄՆ դեսպանին, Տիկին, որ հայտարարություն եք անում եւ քննադատում եք խաղաղ ցուցարարներին եւ խաղաղ ցուցարարներին եք մեղադրում բռնություն կիրառելու մեջ, այդ դուք եք այդ ֆորան տվել այս իշխանությանը խաղաղ ցուցարարների հանդեպ կիրառել Զարիա 3 լուսաձայնային նռնակ, որի ինստրուկցիայում գրված է, որ այն կիրառվում է միայն զինված հանցագործների հանդեպ։ Այդ զինված հանցագործ որտեղ եք տեսել, այն 21 տարեկան աղջիկներ զինված հանցագործ, որ իր նորածին երեխայի հետ մանկասայլակով եկել էր, ռումբը գցեցին մանկասայլակի ուղությամբ եւ մար կանոնով մի բժիշկ իր մարմնով ծածկեց մանկասայլակը, դեմքը ամբողջապես վնասելով։ Ես հիմա դիմում եմ Սփյուռքի մեր հայկական լոբիստական կառույցների, Միացյալ Նահանգների, դուք պարտավոր եք բարձրացնել Հայաստանում Ամերիկայի դեսպանի հետ կանչման հարցը, պարտավոր եք, ես գիտեմ, թե մենք ինչպիսի եւ հայդատին եմ դիմում եւ մեր լոբիստական մյուս կառույցներին եմ դիմում, կոնգրեսի դիմաց նստացույցեր եք անում, պահանջում եք այս կնոջը, որը խաղաղ ցուցարարին համարում է զինված հանցագործ, որը 17-18 տարեկան երեխաներին, որ այնտեղ էին եւ որևէ մեկը չվախեցավ ու չփախավ, համարում է զինված հանցագործ, այս դեսպանը պիտի վայր դնի իր լիազորությունները եւ պիտի Ամերիկայի դեպի կողմից հետ կանչվի։ Չի կարող մեր երկրում լինել մի դեսպան, մենք ունեցել ենք եւ Միլսը եւ այլ դեսպաններ, հարգարժան դեսպաններ, ովքեր եղել են
հարաբերականորեն անաչար, բայց այսպիսի բան, որ կին դեսպանը, ես չգիտեմ, դա մայրա մայր չի, ասում ա, որ կոչ եմ անում ցուցարարներին բռնություն չիրականացնել, երբ որ 30 լուսաձայնային զարյա 3-ը նետվել խաղաղ ցուցարարների, իրենց խաղաղ անհնազանդությունը իրականացնող ցուցարարների վրա, այս կինը պետք ա հետ կանչվի։ Դիմում եմ Սփյուռքան մեր կառույցներին։ Ես գիտեմ, որ հենց հիմա, հենց այս պահին մեզ հետևում են Միացյալ Նահանգների մեր հարգարժան հայրենակիցները, ձեր լոբիստական կառույցների, ձեր կոնգրեսականների, որոնք ընտրվել են ձեր ձայնով, Ադամ Շիֆը, մյուսները, բոլորի վրա գործադրում եք ճնշում։ Նրանք կոնգրեսական են ընտրվել, սենատորներ են ընտրվել հայերի, մեր հայկական Սփյուռքի քվեներով։ Նրանք պարտավոր են ականջալուր լինել ձեզ և պահանջում եք, որ հետ կանչվի Հայաստանում ԱՄՆ դեսպանը, բայց միջև հետ կանչվելը նա պիտի ներեղություն խնդրի իր խայտարակ անամոթ հայտարարության համար։ Ես գիտեմ նաև, որ իրենք են զինել Հայաստանի ոստիկանությունը, հսկայական գումարներ ա տրամադրել, թե Միացյալ Նահանգները, թե Եվրոպական Միությունը։ Հիմա ինչ, դիկին, ես մտածեմ, որ այդ ձեր գումարներով են ես ժամկետն անց զարյա երեքները, որի ինստրուկցիայի մեջ գրված ա, որ կիրառվում ա միայն զինված հանցագործներին վնասազերծելու համար, այդ երևի դուք եք, հա, խորհուրդ տվել, որ զարյա երեքով ոչնչացրեք խաղաղ ցուցարարներին։ 18 թվականին ինչի խորհուրդ չէիք տալիս, երբ որ Նիկոլական ռեժիմը Չալոյին հետը քցած գրոհում էր ռազմավարական նշանակության օբյեկտ, բայց ձեր կոնգրեսում, երբ որ մութ գործեցին կոնգրես ցուցարարները, ինչի կրակեցիք եւ գնդակահարեցիք, որովհետեւ օրենքը այդպես է։ Եթե մտնում են ռազմավարական նշանակության օբյեկտ, եւ եթե ոստիկանությունը 18 թվականին ռադիոտանը կրակեր, ապա որևէ միջազգային կառույց ձայն չէր կարողանալու հանել, որովհետև այդպես է գրված ռազմավարական շենքերի վրա գրոհը համարվում է ազգային անվտանգության մեծագույն սպառնալիք եւ թույլատրվում է ոստիկանին, այն որ ասում է վիստրել կրակ նա պարաժենիա, բայց ձեր երկրներում ինչի է կանում, նույն Ֆրանսիա, ես այնտեղ էի, որ այն 17 տարեկան սևամորթ տղան ընդամենը չենթարկվեց, ես այդ քաղաքում եմ եղել այդ օրերին ոստիկանի հրահանգին եւ չկանգնեց, բայց ինչի կրակեցիք 3 անգամ նախազգուշացնելուց հետո կրակեցիք եւ սպանեցիք 17 ամյա սևամորթ տղային, թե ժողովրդավարությունը ձեր համար ընտրովիա, ձեր երկրներում դուք դիկտատոր եք, բայց Հայաստանում դուք որոշել եք Ռուսաստանի դեմ կռվել միջև վերջի հայը, տենց է, հա, ոնց որ Ուկրաինայում Բայդենը ասեց, մենք Ռուսաստանի դեմ կռվելու ենք միջև վերջին ուկրաինացին, այստեղ էլ որոշել եք Ռուսաստանի դեմ կռվել միջև